Սկսենք այն տարիքից, դա միանգամից տարագան դպրոցի շեմից հետո կլինի, թե միջին դպրոցի ինչ-որ հատվածից կլինի, հա, որտեղ լեզվամտածողությունը արդեն մայրենիով ձևավորված է։ Բայց եթե տխուր մարդիկ ասում են, ես մի լեզվից մյուս լեզու, օտար մի լեզվից մյուս օտար լեզու հաջողությամբ թարգմանություններ եմ անում, երբ որ ես ունեմ հայկական կրթություն բազային, այդ ժամանակ ես ուզում եմ ուղղակի հարց տամ մեզ. Հնարավոր է լեզվից լեզու թարգմանություններ անել, տվյալ լեզվի լեզվամտածողությանը չտիրապետել։ Հնարավոր է Հեգել կարդալ կամ Գյոթե թարգմանել, հա, և չտիրապետել այդ լեզվի լեզվամտածողությանը։ Հայերեն մտածենք, բայց թարգմանեն գերմաներեն տեքստը, անգլերեն։ Դուք հիմա փաստորեն սենս հաստատում եք, պարոն Ավետիսյանի, դուք բողոք եք մի բան դեմ, որ դեռ պետք է կանոնակարգվի։ Ակը պարոն Ավետիսյան ասում է, սկզբունքը ընդունենք, իսկ խաղի կանոնները սկզբունքը ընդունում ենք, թե ոչ, կմշակենք։ Նայեք, սկզբունքը այն, որ պետք է օտար լեզվի ուսուցման որակը Հայաստանի Հանրապետության Հանրակրթական Համակարգում բարձրացվի, սա միանշանակ է։ Այն, որ սա խնդիրն է, տեսլականը, պարոն Ավետիսյան, այն, որ մենք պետք է նաև օտար լեզվով նախամասնագիտական գիտելիքներ տանք որոշակի առարկաներից, սա ևս միանշանակ է, որևէ պրոբլեմ չեմ տեսնում այստեղ։ Բայց նորից մատնանշեմ այդ 6-րդ հոդվածի, այսօր Հանրակրթության մասին օրենքի 6-րդ հոդվածի 5-րդ ենթակետը, որտեղ այսօրվա դպրոցի հիմնական դպրոցի 8670 ժամից, ընդհանուր առաջինից 9-րդ դասարանները, 8670 ժամից պարտադիր պետական չափորոշիչին համապատասխան ծրագրի պարտադրում է նախատեսվում ընդամենը 4335 ժամի, ազատ է մնում հավասարաչափ 4335 ժամ, այսինքն այստեղ հսկայական պոտենցիալ կա, դուք ասում եք հնարավոր չի, ես ասում եմ հնարավոր է, դուք ասում եք, որ հնարավոր չի, օրինակ այդ միջին դպրոցում, հիմնական դպրոցում գործող օրենքի շրջանակներում, լեզվի մասին օրենքի, 93 թվականի օրենքի շրջանակներում կազմակերպել օտար լեզվով որոշակի առարկաների ուսում, ես ասում եմ հնարավոր։ Ներողություն, այս 4335 ժամը, որ ազատ են և դպրոցի կոլեկտիվը, ինքը կարող է տնորինել ծնողական խորհրդի հետ միասին և այլն։ Իրանք իրավունք ունեն մասնավոր դպրոցի միջալոց, ներողություն եմ խնդրում, մարդիկ իրավունք ունեին այդ ժամերը օտար լեզուներով ուսուցանեին, տիրապետեին, եթե լեզվի մասին օրենքի 2-րդ հոդվածում ասում է, որ կրթության լեզվում բացառապես գրական հայերենն է։ Այո, ես երբ որ խորացված ուսուցմամբ սովետական հայկական դպրոց էի գնում, անգլերեն խորացված ուսուցմամբ, մենք անցնում էինք Անգլիայի պատմությունը անգլերեն։ Այսօր մեր հանրակրթական դպրոցներից մեկում ընդհանուր պատմությունը անցնում են ռուսերեն։ Հնարավոր է այդ դասը ձևակերպել, ծրագիր ներկայացնել, որպես օտար լեզվի դաս, փակագծերում գրելով մասնագիտական։ Այսինքն մենք նախատեսել ենք արդեն միջին դպրոցի որոշակի տարիքից, 6-րդ, 7-րդ դասարաններից, արդեն նախահոսքային ուսուցումը, եթե երեխան գնում է նախահոսք, հումանիտար նախահոսք, հնարավոր է պատմության որոշակի խորացում, չէ, և հնարավոր է, օրինակ, պատմության էլեմենտներից մեկը անցնել օտար լեզվով, հնարավոր է, թե չէ, դիմացը գրվում է օտար լեզու, և որևէ մեկը չի կարող ասել, որ պատմություն ես անցնում, ուրեմն պետք է անցնես հայերենով ընդհանուր պատմություն, բայց նա անցնում է պատմություն, բայց նա մասնագիտական այո, հիմքը դրվում է, ասենք, ռուսերենով, կամ անգլերենով, կամ ֆրանսերենով, կամ գերմաներենով, ես մասնագետների հետ խորհրդակցել եմ, և այսքան ժամանակ, որ ասում էի, կրթության նախարարությունը, թող հրավիրի, եթե ինքը այսօրվա օրենքի շրջանակներում ճանապարհը չի տեսնում, ինչպես դա կազմակերպել, ես պատրաստ եմ խորհուրդ տալ, առաջարկել, ինչպես դա անել։ Հիմա տեսանք, որ դուք ոչ միայն գաղափարին եք համաձայն, այլև դուք շատ լավ մտածել եք և արդեն իրատեսական ճանապարհն եք ցույց տալիս, կազմակերպական կանոնակերպված։ Ես էլ եմ գործակալություն։ Շատ լավ, շատ լավ։ Մենք հենց նոր դիտեցինք մի բավական ծավալուն հատված նախին և ներկա կրթության փոխնախարարների բանավեճից, որտեղ նախկին փոխնախարարը Բագրատ Եսայանը այն տեսակետներ առաջ քաշում, որ կարելի է այսօր եղած
օրենսդրության պայմաններում արդենիս իրականացնել որոշ առարկաների ուսուցումը օտար լեզվով դպրոցահասակ որևէ տարիքից, կլինի դա միջին դպրոցում, թե ավելի ուշ։Ասում են, որ լեզուն և լեզվական քաղաքականություն, լեզուն քաղաքական հարց չէ, հետևաբար լեզվական քաղաքականությունը գոյություն չունի, ինչքան ես կարող եմ դատել նրա այդ արտահայտություններից։ Խնդրեի, անդրադառնանք այս խնդիրներին, համեցեք, ով ցանկություն ունի, ասեմ նաև, որ պարոն Յազրջյանը չկարողացավ մնալ այլ պայմանավորվածության պատճառով, համեցեք, պարոն Նալը։ Իհարկե, երևի թե պարոն Ավետիսյանը նկատի ունի լեզվական հարցը քաղաքական շահարկումների չի ենթարկելու հանգամանքը, խնդրեմ, բայց ասել, թե լեզուն քաղաքական խնդիր չէ, սա նշանակում է չպատկերացնել լեզվի կարևորությունը և մասշտաբները և ֆորմատ առասարակ և քննարկող հարցի։ Մյուս կողմից, ասել, թե պետության զարգացման ընթացքում լեզվական կաղապարները, ես իր բառն է, պետք է փոփոխվեն կամ ազատագրվեն, որտեղ հարցեր են առաջանում պետության առջևի, բայց հիմա ճիշտ հակառակցայինս պետք է մտնել։ Եթե նկատի ունենք, որ լեզուն ինքնության բաղադրիչ է, ուրեմն այն արդեն որոշակի կաղապարի մաս է։ Եթե դուք հարց եք դնում կաղապար քանդել կամ կաղապար չարտել, նշանակում է հարց եք դնում ինքնության վրա բռնություն գործադրել։ Պետությունը ինքնության արտացոլանքն է, ինքնության լիարժեք մեխանիզացված արտացոլանքն է։ Պետությունը պիտի հարմարվի որևէ ժողովրդի ինքնության և նրա ապահովագրման, ֆիզիկական, հոգևոր և այլ պահանջների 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 պահանջ հասկանալի է ինչ մասն է խոսքը, այլ ոչ թե ինքնությունը պետք է հարմարվի իր ֆիզիկական մարմնացման ձևերին, ինքնությունը հոսանուտ հեղուկ չէ, որը լսնեք մի պարագայի մեջ, նաև նա այնտեղ է ձև ընդունի, այդ պարագայի անունն է դնեք պետականություն։ Սա այսպես, մյուս կողմից, պարոն Ավետիսյանն ասում է, թե ինչպես կարող է մարդը թարգմանել գյոթը, եթե օտար լեզամտածողություն չունի։ Այսինքն տեսեք ինչքան առաջադեմ և ինչքան բարձր հոգևորապահանջներ ենք դնում վերահսարակության առջև և այսպիսի բարձր պահանջներից էլ ահա բխվում է մեր առված փոփոխությունը, մեր առված նորոգությունը, դրա պահանջը։ Նախ որևէ թարգմանություն իրականացնելու համար հիմա էլ ենք պնդում, մասնագետներին հարցրեք պարոն Ավետիսյան, բարձրակարգ թարգմանություն անելու համար օտար լեզամտածողություն անհրաժեշտ չէ ունենալ, սա մեկ։ Երկրորդ, գյոթ է թարգմանելու հանգամանքը, ամբողջ հայ ժողովրդին գյոթ է թարգմանելու համար պետք են մեկ կամ երկու թարգմանիչ։